ճիշտ ասած առաջին անգամ ես երկել եմ բաղնիկով, իսկ իմ առաջին բամյալը եղել եմ վաննայում։ Պարզ, ջրի պես պարզ ձայնով։ Ես որոշեցի մասնակցել դեպի Evratesil-ին, որովհետև երազում է Պորտուգալիա գնալ, ու ես ազատ ժամանակ ոնց որ մազ եմ ֆայնում, հարևանների մազերը էլի 1000 դրամով ֆայնում եմ, փող է հավաքել 250 եվրո, հետաքրքրվեցի, իմացա, որ ոնց շատ թանկ է, հասկացա, որ չեմ կարա գնալ, ասացի մասնակցել դեպի Evratesil-ին, Evratesil-ի հաշվին գնամ։ Դեպի Evratesil-ից ակնկալիք թերթող մրցակիցներս ունենան, ես հաղթանակի հետևից եմ եկել։ Ճիշտ ասած, ազատ ժամանակ ես շատ սիրում եմ շոփինգ անել, բայց ոչ թե մյուսների նման գնում եմ մոլեր, այլ գնում եմ իմ սիրած շուկաները, ոնց որ ավելի շատ ես շոկինգի սիրահարեմ, էլի։ Սենց ասեմ, կյանքում շոկինգ, բեմում շոկինգ։ Վամոս, վամոս։ Contigo, Puerto Rico, llenos de solecito, mi chico, un rico sentar de la arena, mirando hacia la luna, con un mojito de Puerto Rico, un rico baby, llévame contigo, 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 baby, llévame contigo, contigo, contigo. Contigo.